kis angert spets molor bats te veres bats sera haber che yer tu kas na ko chek vi ete knas sera te mere ints talis tarces dan mane berkeris yes yer chani kem vor tu kas ints che tognes che heranas yes yer chani kem kes keta Kokin havet mna Khristos vor yes astak amur kaylem Tsuits tush senirakan vor yes aprem Shunch tush turin tsavat tur huys yev ser Ush tush vor tepi veran vakhchakhrem Աչկերից ովում սուզվեմ և խորտակվեմ Սերը հավերջ է երտու կաս Նա կչկվի եթե գնաս Սերը թե բեր է ինձ տալիս Կարծես տարման է վերքերիս Ես երջանիկ եմ, որ դու կաս Ինչ շտողնես շհերանաս Ես երջանիկ եմ, կեզ գտա Tukin kohkin havet mana Բժիշկ, կրիզիս անցել է, չէ? Վիճակը կայուն է, չէ, բժիշկ? Չեմ ուզում ձեզ խաբել, բայց Սարոք սրկի ոչ Ինձ պատասխան տվեք, կապրի, ինձ կոնքրետ պատասխանա պետ, բժիշկ Խնդրում եմ մի բղավել, բարոն Վարոսյան, ավելավ եկեք դուրս կենք Ես ուզում եմ Էմմային տեսնել։ Не надо։ Բայց ես էստեղ եկել եմ, որ Էմմային տեսնեմ, իսկ դու հիմա ինձ տուն ես տանում։ Պետք չի։ Դու ծանր ես տանում սենց բաներ։ Ներվերը շատ են։ Հետո կգաս Էմմային կտեսնես։ Հիմա ինձ վարորդի թեթ տուն կուղարկես, ու դու տուն չես գա, չէ? Չէ, գնում եմ օֆիս։ Գյուղ ես գնում։ Աննա, շես նի մեստ է, նի վրեմի ուրիսնեց այդ նշայնի։ Հանդիպում ես չէ այդ աղջկա հետ։ Ոչ։ Հանդիպում եք։ Ոչ։ Ստում ես։ Աննա, ստեղ էդ տեղը չի։ Հենց տեղ պիտի էդ հարավերությունները պարզեիր։ Իսկ որտեղ պարզեմ։ Ես քեզ ուրիշ ոչ մի տեղ չեմ տեսնում, դու տուն չես գալիս։ Իսկ ես ուզում եմ իմանալ, ես քո կինն եմ, թե չէ։ Լավ, կգնանք տուն, տանը կխոսենք։ Ինչպիսի մեծահոգություն, տուն ես գալիս։ Հա, կնոջդ նյարդայնացած կտանես տուն, մի կես ժամ կմնաս տանը ու դու էլի գյուղ կգնաս։ Թե դու ծանր ես տանում ես հիվանդանոցային վիճակները, տպավորված ես, քեշտապ դուրս գալ ապետ ստեղից, հարի, հարի գնենք։ Թոխա։ Թեսարաններ մի սարքի աննա, անհարմարը։ Այդ քեզ համար է անհարմար, որ Մարլեն Բերոյանը լինելով գլուխը կորցրել ես ինչ-որ գյուղացի անլեզու արարացի համար։
Գնա, հա, ես էլ չեմ ուզում քեզ տեսնել. Գնացիր։ Չէ։ Պարս է։ Էմայի մոտով կա։ Բարոսյանը և Մհերը։ Միասին։ Հա։ Հետաքրքիր բան է կյանքը։ Երկու եղբայր, երկու թշնամի։ Երկու մրցակից, սիրում են նույն կնոջ, և հիմա նրա մահճի առաջ կանգնած, էլ չեն վիճում, չեն կրվում, չեն պայքարում հանուն սիրո։ Ժամանակավոր զինադադար է, որովհետև սիրած կնոջ կյանքին վտանգ է սպառնում։ Այստեղ մտնելուց առաջ պիտի անջատեիր, դու ինձ մի սովորեցրու, ինձ խորհուրդներ պետք չէ։ Ինչի պտի է ռադիո ծածկութից դուրս ելնի։ Ինչի ես եկել մնացել։ Լիքը գործելում ես։ Զանգում են գնա։ Ասեցի, դու ինձ մի թելադրի։ Եկար տեսար, բավական է գնա։ Դու գնա։ Դու դուրս կգաս, հետո ես կգնամ։ Կարծում ես։ Դու կգնաց հետոնով ես դուրս կգամ։ Ինչի։ Տենց եմ ուզում։ Քո ուզելը շատ քիչ է։ Ինկա ժանք ես չեմ թողի դու ես ժամին տուն գնաց։ Մութ է։ Կմնաս մեր տանը։ Ինգը։ Ցած դիչ։ Քեզ հետ եմ։ Համար ես այդքան։ Ուրեմն համբերի ռավոն կգա, կասեմ քեզ կտանի գյուղ։ Նստի։
չշարժվես։ Տեսնենք ինչ է գալիս գլխներիս։ Այ Աստվածես, այդ փորձանքեր։ Վարուսյան եղբայրները պայքարում են հանուն սիրո, բայց նրանք գաղափար անգամ չունեն, թե ինչ է նշանակում սիրո դեմ պայքարել։ Вдвойне тяжело бороться, когда противник ты сам. Ինչա որոշելես ամբողջ կյանքդ այդ աղջկան մատաղանես? Что свет клином на ней сошёлся? Эс աշխարում էլ ուրիշ աղջիկ չկա. Мамас, ինչ? Зорно трума. Она к чего та нас? Արդեն ամեն ինչ անցած, ամեն ինչ դեպում է զոր. Սարսափելի ոչինչ չկա, լսում ես ինձ, զար, չվատանաս, զար! Շատ խոսեցի, ես գնում եմ, դպրոշի կսիմի!